թե հաջողությամբ թե ողջերով դես այդպես ուր անցնում, կարծես թե պատահում է, որ մենք մեղ չենք ուզում, այսինքն որևիցե մեկի վատություն չենք անում, ողջություն չենք անում, հայրություն չենք կատարում, չենք խաբում, չենք սպանում և այլ քայլերի չենք դիմում և կարծես թե նաև որվա ընթացքում հասցնում ենք մի քանի ազնվորության հանդեպ էլ բարի գործել և մենք կարծես թե բավարարված օրվանից գալիս ենք տուն, ուրախ ենք, հանգիստ ենք, այսօր կարծես օրը ճիշտ անցավ, արդյոք դա այդպես է։ Սիրելի բարեկամներ, արդյոք մեղքը միայն մեր արտաքին այսպիսի կարծիքը շատ վտանգավոր է մարդու համար։ Սա մեծագույն մոլորություն է, եթե մարդ այդպես օր անցկացնելով համարի, որ ինքը մեղք չի գործում, քանզի արմատը մեղքի մարդու հոգում է։ Պատկերացնենք մի կարևորագույն այն պատվիրանը, խոսքերը Քրիստոսի հիշենք, երբ նա ասում է, համեմատում է ադեպությունը սպանության հետ, ցանկությունը օրհնության հետ, մի շարքի է ասում և նմանատիպ այլ օրինակներ կարող են վերել։ Եվ քրիստոնեությունն է լինելով օրագույն շնորհի կրոն, այն պարզապես մեզ չի առաջարկում արտաքին գործելով կառավարվել և կրկության հասնել երկնային արդարություն, այլ ավելի կրկության քննել մեր անձը, մեր սիրտը, մեր հոգիները։ Առաջարկում է ոչ թե խոտը հնձել պարզապես, այն արմատախիլը, խոտ հնձել առաջարկում է մարդուն ինուկտի օրենքը, որը լեցուն էր արտաքին պատվիրաններով պարզապես մի սպանիր, մի գողացիր, սուտ վկայություն մի դուր և այլով։ Սակայն քրիստոնեությունը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով բացահայտում է ավելի, բացահայտում է այն, որ մենք արտաքինից այդ քայլերին չլինելով, այնուամենայնիվ յուրաքանչյուրս բազմաթիվ մեղքեր ենք ուզում։ Երբեք չփորձեք կարծել, թե այս օրը անցավ առանց մեղքի։ Եթե քննում ենք մեր անձը, հասկանում ենք, որ մեր ոգում բազմաթիվ խնդիրներ կան և այս խնդիրները մեղքի աղբյուր են։ Ըստ էության մենք յուրաքանչյուր վարքյան ասեի և նույնիսկ յուրաքանչյուր ակնթարթ յուրաքանչյուրս է Աստծուն վարկածում է, բայց դա հաճախակի չենք նկատում։ Եթե պատկերացնենք մեր տները, որոնք ապրել ենք, մաքրել ենք, մաքուրը առաջ է հայացած, սակայն եթե խոշորացույցով սկսենք սննել, բազմաթիվ մանրեներ միլիոնավոր, այդպես էլ, եթե մենք սիմբենք Աստուրուսը, մեր սրտերում, մեր հոգիներում կգտնենք այդ բազմաթիվ միլիոնավոր կասեի պետություններ, որոնք յուրաքանչյուրս է ունենք։ Ինչպես դա կարողանալ տեսնել, զգալ, ինչպես ազատվենք այդ մտքի կուրությունից, կարծես թե մենք մեղք չենք գործել և այսօր բարեպաշտպուն ենք հասկանում, ինչպես միտակցենք մշտապես մեր տեղավորությունը, սական ծաղոտքով իրարկել, արցունքներով լեցուն ծուրքով ու զորությամբ ներշնչված աղոտքով։ Մեզ Աստված մեծագույն շնոր է տվել դեմս Նարեկություն Գրիգոր Նարեկացու Մարտյան ողբերգության գրքի, որը մեզ համար գրքին մեծագույն մի աղբյուր է բացահայտելու մեր ներքին հեղարկությանը։ Այս ամենը մշտապես ամեն Աստծո, մենք տեսնենք մեր մեղավորությունը, մեր
վարվել, ուրեմն վերցնենք, վերցնենք այդ խոշորացույցը, վերցնենք եւ քննենք մեր ուղին, հասկանանք, որ յուրաքանչյուրս էլ ամեն օր մարդ է սպան, յուրաքանչյուրս էլ ամեն օր շնանում են, յուրաքանչյուրս էլ ամեն օր գովանում են, եւ այս գիտակցությունը, որ խորհուրդը Քրիստոս որ մեզ տվեց, կվերի նրա, որ մենք բոլորս էլ մեզ ճանաչենք, որպես Աստծո առաջ մեծագույն անձնագործներ։ Սա է այն ճանապարհը, որը կբերի ճշմարիտ վիճակի, կօգնի մեզ մաքրվել և գնալ մաքրության ճանապարհով, մաքրության ու մաքրության ճանապարհով դեպի հավիտենական արդարություն։ Սիրելի բարեկամներ, կյանքը մի կարճ հատված է, փորձենք ամեն Աստծոյ գնալ, փորձենք յուրաքանչյուր օր օգտագործել պատրաստության բերել մեզ փրկության նավահանգիստի համար, որովհետև, սիրելի բարեկամներ, միայն Աստված գիտի յուրաքանչյուրիս այս աշխարհից հեռանալու օրը, թեկուզ և փրկության հասնենք է, բայց շատ օրեր փորձնելով այս աշխարհում, օրհու համար ծառայելով, մենք այնտեղ կզգանք այդ տարբերությունը, կզգանք ինչպես առավել բարձունքներում սրբերը ավելի ջերմության, ավելի մտերիմ են Աստծուն։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, օգտագործենք յուրաքանչյուր Աստծո, խոնարհվենք մեզ մեղավոր ճանաչելով, գիտակցելով մեր յուրաքանչյուրիս ծառայություն մեղավոր վիճակը, խոնարհվենք և ընթանանք հավիտենական կյանք դեպի լույս, խնդրելով Տիրոջից իր ողորմությունը, որպեսզի լուսավորի մեր սիրտը, լուսավորի մեր հոգին, որպեսզի մենք էլ տեսնենք այդ անսուրբ մանեն էլ և խնդրենք Տիրոջը մայրել այն իր սորբություն ու զորության։ Սեր շնորհ խաղաղություն